Տիկին Սամսոնյան, ինչպես հայտնի է, բավական, այսպես լայնածավալ քննարկումների տեղի տվեց իմ քայլական պատգամավոր Անուշ Բեղլոյանի տեսակոնֆերանսի ժամանակ արտահայտած մտքերը, որտեղ նա նշում էր, որ կարևոր չէ ով է սկսել պատերազմը, և Արցախը ում պատմական հողերն են այնտեղ, հետո Տիկին Բեղլոյանը նաև պարզաբանում ներկայացրեց ճեպազրույցի ժամանակ, արդյոք դրանք այդ պարզաբանումները ձեզ համար համոզիչ էին, և ինչ եք կարծում, ինչ նպատակով են նման հայտարարություններ արվում? Նախ ինչ է նշանակում կարևոր չէ ով է սկսել պատերազմը։ Մենք փաստեր ենք հավաքի պատերազմի ամբողջ ընթացքում, փաստեր են հավաքագրվել, ապացույցներ են մշակել, մասնագետ միջազգային իրավունքի մասնագետներ են վստահ եմ կան մարդիկ, ովքեր աշխատում են թե կառավարությունում, թե նաև պարլամենտում, մարդիկ, ովքեր գիտեն, որ դա Ադրբեջանի կողմից եղել է ագրեսիայի ակտ։ Ինչպես կարելի է նման բան ասել, որ կարևոր չէ ով է սկսել։ Հենց կարևոր է, թե ով է սկսել այդ պատերազմը։ Եթե դա ասվում է չհասկանալու հիմքով, այսինքն պատգամավորը չի հասկանում ինքը ինչ է ասում, ավելի լավը չմասնակցի նման կոնֆերանսների։ Եթե դա ասում է միտումնավոր, ուրեմն մենք խնդիր ունենք այս հարցում։ Իշխանությունը պետք է տա բարձաբանումներ, ինչ է նշանակում կարևոր չէ, թե ով է սկսել։ Ինչ վերաբերվում է պատմությանը, եթե դուք հիշում եք, անցած տարի մենք հարց բարձրացրեցինք, օրինակ, կրթական չափորոշիչների հետ կապված։ Այդ ժամանակ մենք արդեն խոսեցինք այն մասին, որ կրթական չափորոշիչների վրա աշխատում է մի խումբ, որը նպատակ ունի նաև վերախմբագրել, հա, մեր պատմությունը։ Եվ ըստ էության սա ինձ համար նորություն չէ, նաև իշխանությունը ամեն օր իր հայտարարություններով փորձ է անում վերախմբագրել մեր պատմությունը, սա ինչ է նշանակում։ Գիտեք, ինձ մոտ տպավորություն է, որ իշխանությունները այլևս կորցրել են իրենց ազգային իմունիտետը։ Եվ մենք ամեն օր ականատես ենք լինում նրանց ոչ պատասխանատու հայտարարություններին։ Պետք է հասկանալ, դա անում են, որտեվ չեն հասկանում, թե ինչ է խոսում, թե անում են, որովհետև դա արդեն հստակ քաղաքականություն է։ Եթե դա հստակ քաղաքականություն է, ես կարծում եմ, պիտի ազնիվ լինեն մեզ հետ։ Եթե չեն հասկանում, թե ինչ են խոսում, սա արդեն լրիվ այլ հարց է։ Հիմա Բեղոյանի պարզաբանումներից ելնելով, դուք ինչ տպավորություն ստացաք, այսինքն նա գիտակցաբար այդ ամենը ասել էր, թե ըստ ձեզ գուցե միտքը այնքան էլ լավ չէր ձևակերպվել, ճիշտ չէր ձևակերպվել։ Երբ որևէ իշխանական պաշտոնյայից ինչ-որ հայտարարություն եմ լսում, դա կլինի վարչապետը, դա կլինի պատգամավոր, մեկ անգամ հնչեցված հայտարարությունը, որը գնացքի պես սլանում է և որը դառնում է արդեն հարային սեփականություն, բոլորը դա լսում են, բոլորը սկսում են մտածել դրա շուրջ, բոլորը սկսում են խոսել դրա շուրջ, և միջազգային հարթակներում դա մեզ վնաս է հասցնում, երբ այդ գնացքը սլանում է և այլևս հնարավոր չէ կանգնեցնել, ես այլևս այդ պարզաբանումները չեմ լսում, դրանք իմ համար գոյություն չունեն, որովհետև դրանք ասացի այդ մեկնաբանությունները այլևս անպտուղ են և իմաց չունեն, դրանով իրենք զբաղեցնում են լրատվամիջոցներին և ծիծաղում են մարդկանց վրա։ Եթե չգիտեն ինչ խոսել, ավելի լավ է չխոսեն։ Եթե գիտեն ինչ խոսեն, նորից եմ կրկնում, և սա միտումնավոր է, մենք պիտի իշխանության հետ խոսենք, հասկանանք, սա արդյոք ընդգծված քաղաքականություն է այլևս, սա արտաքին քաղաքականության ուղղություն է, թե ոչ, չգիտեմ, երկրի առհասարակ մեր նպատակների, դիրքորոշումների վերանայման քաղաքականություն է, թե ոչ, դա պիտի հասկանան։ Ես Սամսոնյան, անդրադառնալով իմ քայլական մի քանի պատգամավորների նախագծին, ըստ որի անանուն աղբյուրներին լրատվամիջոցները արդեն չեն կարողանա, եթե այդ օրինագիծ օրենք դառնա, հղում տալ, ինչ վերաբերմունք կարծիք ունեք այս նախագծի նկատմամբ և ինչ եք կարծում այս ոլորտում ինչ-որ խնդիրներ լուծելու առումով, արդյոք սա կարող է արդյունավետ լինել, թե պետք է այլ տեսանկյունից, այլ հարցերի, այսպես իրենք մոտենային, ոչ թե անդրադառնային հենց կոնկրետ այդ խնդրին։ Հատ կարծիք ունեմ, որովհետև այդ նախագծի կարգավորումները նախ չեն կարգավորում խնդիրը, այսինքն դրանք իրենցից ենթադրում են խտրական մոտեցում այն հարցը, որ նախ եւ առաջ իշխանությունը իր անանուն աղբյուրների մասին թող մտածի, եթե այդքան մտածում է դաշտը կարգավորելու մասին, հենց թող այսօր փակի բոլոր քարոշչա մեքենաները, հա, այդ սունկ կայքերը անանուն, որոնք մենք չգիտենք, բայց մեր մասին վարկաբեկող ապատեղեկատվություն են տարածում, նույն Telegram-յան ալիքը, ինչու իշխանությունը չունի Telegram անանուն ալիքներ, թող նախ մտածի դրա մասին, հետո նախագիծ բերի, որ մնացածի բերանը փակի։
Facebook-յան այո, այս մշակույթը իշխանությունն է, հիմքը իշխանությունն է դրել, բայց քանի որ արդեն այդ գործիքը նաև օգտագործում են իրեն դիմախոսները այսօր, հա, իրենք են հայտնվել, անհարմարավետ է արդեն, իրենց մասին են տեղեկատվություններ պտտում, իրենք հասկանում են, որ մի բան պիտի անեն սրա դեմն առնելու, բայց նախ արդեն ուշացել են եւ երկրորդ այս նախագիծը խայտառակությունը սրանով որևէ խնդիր իրենք չեն լուծելու։ Մյուս կարևոր հանգամանքը նաև այն է, որ օրինակ պատերազմի ժամանակ այդքան սուտը պաշտոնական աղբյուրներով որ տարածեցին, կային շատ անանուն աղբյուրներ, որոնք տալիս էին մեծ ճշմարտությունը, բայց մենք դրա մասին, դրան լրջորեն չէինք վերաբերում, որովհետև մտածում էինք, որ այ մեզ ճիշտ է ասում իշխանությունը, խափում են մեզ, փորձում են մեր դուխը գցել, հա, իշխանության լեզվով ասեմ, մեզ հոգեբանորեն ճշել այս անանուն աղբյուրները, բայց վերջում պարզվեց, որ 44 օր սուտ է խոսել իշխանությունը։ Հիմա եթե ուզում են այդ նույն անանուն աղբյուրների բերանը փակեն, որոնք այսօր ինչ-որ փաստեր են, թեկուզ կիսաճշմարտություններ են հրապարակում իրենց մասին, նպատակը դա է, ապա ես կարծում եմ, որ իրենց քաղաքական խնդիրը լուծելու համար լրատվական դաշտին թող ձեռք չտան, չմիջամտեն ու վնաս չհասցնեն։ Ինչքան վնաս են տվել, հերիքա բավական է, փորձում ենք հետևանքները վերացնել, այլ թող վնաս չտան։ Այսինքն դու կարծում ես իրենք միայն իրենց սեփական անձերի համար են փորձում խնդիր լուծել, ոչ թե բնականաբար, որտեվ եթե սա իրենց համար սկզբունքային հարց լիներ, հա, եթե ես մտածեմ, որ այս լրագրողները, նախագծի հեղինակ լրագրողները երբևէ մտածել են ապատեղեկատվության մասին, նախ նորից եմ կրկնում, իրենք իրենց քարոշչամեքենաները կմաքրեին, հա, բայց երբ որ այդ քարոշչամեքենաներով իրենք իրենց երկուսու կես տարի, չգիտեմ, PR են արել, այդ քարոշչամեքենաներով իրենց օպոնենտներին են վարկաբեկել, հիմա երկսայր սուրը իրենց դեմ է շրջվել եւ իրենք փորձում են ինչ-որ բան անել։ Սա է հիմնական նպատակը։ Ես այստեղ ոչ սկզբունքայնություն եմ տեսնում, ոչ էլ նպատակ իրականում խնդիրը լուծելու։ Այստեղ կա մեկ հարց, որ իրենք պիտի լուծեն, այդ անա իրենց մասին տեղեկություններ տարածող անանուն աղբյուրների բերանը փակելն է, այդքան բան։